վատ չի, սրանք վատը չէ։ Բայց այն համատությունը, այն պլաստմասը որտեղ է ինքը։ Հագվի, հագվում թե պլաստմասը թե բանը, այն այն երկրորդը շատ շատ վատ։ Դե բոլորը կպած են իրար սաստը։ Չէ, նկատի ունեմ, նա գործարանի արտադրություն չէ, նա ինչ-որ տենց կիսա, կիսա ֆորմալ արտադրություն է։ Կարելի ավելի ցածր դնել, դե լավ։ Ավելի բաց չէ լու կարծիքներ, առաստաղին են, բայց ցարունների բանի ժամանակ էր։ Չես այն բաց չէ։ Չէ, երևում է ամուր, դարիքը դարի չեքիմից դավ երևում։ Կարվածումից մանանար շատ Մարզադահլիճը սարքենք դպրոցը քարտեն։ Ես այն անգամ ու քիհասում դեր։ Նախորդ անգամ հանրարական տվեցիք նաև այդ ֆուտբոլի դաշտը սարքելի, դա էլ ամնացել էս առիճը։ Կարող ենք օգտագործել, կարող ենք, բայց քան փողը։ Օրինակ քաղաքային միջոցառումները։ Քաղաքային միջոցառումների իմաստով դահլիճը բարևոր է։ Էս չի, չեմ ենակ մուտք են կողմից է։ Չէ, են կողմից է կամ օգտագործենք դահլիճը։ Չէ, պետք է հանդիպումներ, դահլիճներ, բանն է սպորտ, սպորտային բան։ Սպորտլանդիաներ կանցկացնենք։ Չեմ մարզել, խմբեր թող պարապեն, ինչի ամբասեր ունեն դպրոցի կվերին պարապեն։ Բայց չէ, դուրս կակեն։ Արտադրության այս պրոցեսը արդյոք ներս առայժմ շնորհակալություն։